թուրքել դու սպանեիր հրամանատարեիր, որ իմանայինք մի գործ էլ գոնե դու արեցիր, թե ծակերն էիք մտել այդ ժամանակ։ Սպասում էին մենակ, մենակ այդ երեխեն, զոհվեր նոր հելնեին տենային արդեն թուրքերը փախնում էին։ Զորք է բերում չորսը մոր դեմ։ Պար ժողովուրդ են, դրա մեջ չորսը մոր դեմ այդքան զորք են բերում։ Դեռ այն շենքում էին կանգնած, գնացնենք, մենք էլ կանգնեինք։ Ուրիշ ոչ մի բան։ Մենք ուզում էինք հիշեցնեինք, որ մեր երեխեքն են հերոսներ։ Եթե թողնեին, որ մեր երեխեքը ապրեին, մեր երեխեքն էլ հերոսություններ կարային անեին։ Մեր երեխեքն են արժանի ուշադրությանը։ Այո, ասել Իրինա Ղազարյանին թող մի հատ մեխակել տանեին, մեր երեխու գերեզմանին դնեին, ասեին, ի՞նչ անենք, որ ներսի թուրքի ձեռքով ա զոհվել էս երեխեքը։ Սպանել են ի վերջո, չէ՞։ Որ հրամանատարների ձեռքով են զոհվել էս երեխեքը, որ իրանց գողությունները պարտակելու համար չեն խնայում զինվորներին, անխնա վերացնում են, կամ հավ են սպանել, կամ մի զինվոր են սպանել։ Այսօրվա օրն էլ ասում են, քիչ են զինվորները, ծառայող զինվոր չկա սահման պահող։ Է մի հոշոտեք, եթե մի հոշոտեք, որ լինեք, տանեմ եք Ղարաբաղ տղաների գլուխներ ուտմեք, էլ որ մի տղան կգնա Ղարաբաղ, եթե օլիգարխների տղաները գնա Ղարաբաղ։ Իմ տղեն ուզում ես կամավոր, մինչև բանակ գնալը 6 ամիս դեռ ուներ ժամանակ։ Իմ տղեն գնաց Վայենկոմատ, որ կամավոր, ասեր ինձ տարեք ծառայելու, ինքը հայտեց սիրում էր ծառայությունը, սիրում էր զինվորական համազգեստը։ Տարան, ինչ արեցին երեխուն։ Չտարան, այդ ժամանակ չտարան, ասեցին Վալերիկ ջան, այտենց բան հիմա չկա, հիմա կամավոր չեն տանում, ոչինչ, 6 ամիս ա սպասի, կգնաս կծառայես։ Ասում էր մամ ջան, հայրենիքիս պարտքը պիտի տամ, նոր երկրից գնամ, ենել գնաս ծառայության, այնտեղից ասում էր մամ ջան, չեմ գնալու ոչ մի տեղ, պիտի մնամ, ստեղ ծառայեմ, ստեղ էլ աշխատեմ, շարունակեմ ծառայությունս։ Ինչի հոշոտեցին, ընդամենը 3 ամիս 20 օր թողեցին ծառայել իմ երեխեն, իրանց գողությունները պարտակելու համար չխնայեցին երեխուս գլուխը կերան։ Հա, մենք էլ ենք ուզում ուշադրություն, մեր երեխեքն էլ են եղե հերոս, օրինակ իմ տղան եղել ա տարի 6 ամիս Հադրութի դիրքերում, հետախույս տղա եմ ունեցել, 15 հոգու ջոկատի լավագույն տղան եղել ա իմը, իմ տղան հերոս ա եղե, տարին մեկ իրանց հերոս եմ տվել, ի՞նչ եղավ իմ երեխուն, կյանքը խլեցին, ու առ այսօր ես ճիշտը չեմ կարողանում իմանալ, ինչի հերոս չեմ տվել, որ Ջանգիրա Մարտինի մեր երեխու կյանքը խլումա, ինչ որ նարկոմանա, ուռված, ծխված ու այն խմած, իմ երեխու կյանքը խլումա, ինչի, ումից պատասխան ստանամ, ով ա իմ երեխու կյանքը խլել, հերոս ա իմ տղան եղել, իրանք պարտադիր չի, որ ինչ որ մեկով հերոս ճանաչեն, այլ բոլոր տղաներին, որ տանում են Ղարաբաղ, անօրինական, արդեն այդ երեխեքը հերոս են, որովհետև անօրինական են տանում մեր տղաներին Ղարաբաղ, թող պատասխան տան, ինչի են տարել տղային Ղարաբաղ, ու առ այսօր իրանք պատասխան չունեն, որ ինձ տան, ինչի են տարել, հերիչի տարել են, իմ երեխու կյանքն է խլել են, սպանել են, այսօր շնորհակալությունը։ Մեզ պետք չի իրանց մեդալները, մեզ պետք չի ուշադրությունն ա մի հատ կարևոր, երկաթի կտորները, թող ուղղակի դեմներովս, որ անցնում են, անցնեն, այսինքն դեմներովս, որ չեն էլ անցնում, այս 2 տարի ա մենք պաշտպանության նախարարի դեմքը չենք տեսել, մի հատ թող անցնեն, ասեն, այո, ձեր երեխեքն էլ են հերոս, հերոսաբար են զոհվել, որ ասում են թիկունքից թուրքերը վախկոտ են, թիկունքից են հարվածում, հրամանատարներն էլ են վախկոտ, թիկունքից են մեր զինվորներին հարվածում, թիկունքից են խեղտում, հետո կախում ու որակ են ինքնասպանություն, հեշտ ա էդի, որովհետև թաք համակարգում զինվորը ոչինչ չի կարա անի, ոչինչով չի կարա պաշտպանվի այդ զինվորը, հրամանատարը ինչ ուզում ա այն էլ անում ա, իրա ձեռքն ա, բա ինչ 18 տարի պահեմ, մեծացնեմ, փայփայեմ, մի հատ երեխես օրերից մի օր չհիվանդանա, տանեն ընդամենը 3 ամիս 20 օր հետո երեխուս դիակը բերեն, ու ոչ մեկ պատասխան չտա, ինձ ոչ մի բան պետք չի, ես ուզում եմ մեղավորը պատժվի, ոչ մեդալ եմ ուզում, ոչ չեմ ուզում, ոչ իրան շնորհակալությունը, թող մեդալ, մեդալ ինձ պետք չի, թող մեղավորին պատժեն, ես գնամ նստեմ, այն մի երեխուս համար գոնե ապրեմ արդեն, որ անելու իրանց թվում ա թե ինձ հաճելի ա, ես ամեն անգամ հոկտեմբերյանից կամ հասնեմ ստեղ առավոտ շուտ, որ կանգնեմ իրանց հիշեցնեմ, որ իմ երեխու արյունը չի գնալու հենց նենց կորի, մեղավորին պիտի պատժեք, մեկը հանգիստ չկա ինձ, մեղավորը միջև չպատժվի, ես չեմ հանգստանալու։
4 սպանված ծնողների դեմ մի գերդաստարան են բերել կարծիքով։ Ո՞նն է լինելու ձեր հաջողությունը, այլ մեկ ապար։ Արդարություն չկա, արդարություն չկա։ Ես մի բան գիտեմ, որ մենք Ես ասում եմ, կարող է մի գուցե պատշաճ ձևով իրան չեն ներկայացնում, մենք այն ինչ որ խոսում ենք, հնարավոր չի ինքը չիմանա, մենք գիտենք, որ գիտի, բայց թող ընդունի, մեկ անգամ եւս ես մանրամասներով, բոլոր հակասություններով, բոլոր նկարներով, որը որ երևում է պարզ, որ իմ երեխուն սպանել են, ես ներկայացնեմ իրան, եթե դրանից հետո էլ մեղավորը չպատժվեց, ես արդեն իմ անելիքը իմանամ։ Մարտի 15-ին իմ տղու մահվան 4 տարին կլրանա, նախաքնության փուլում այն գործը։ Հավերժ նախաքնություն ա գնում։ Հավերժ նախաքնություն։ Այսինքն նախաքնություն տարիներով, մինչև մենք էլ մեռնենք գնան։ Իմ գործը ոնց կարճել է, նենց էլ մնում ա, 3 տարի ա, դեկտեմբերի 17-ին 3 տարի դարավ, կարճել ա իմ գործը, իրան զեր չի տալի, որովհետև իմ տղու հետ եղել են 9 սպանված զինվոր։ Իրան ձեր չի տալի, որ Ղարաբաղից միանգամից բերեն 9 սպանված զինվոր, որ մեկին ա ձեր տալի, ոչ մեկին ձեր չի տալ, ավի լավա կարճեն։ Ձեր հայրը չբռնի, նա նեցել կմտնել մեջը։ Չես սա, ինֆանտը չէ խփի որ մեռնի։